Ինչ անեմ, շարունակեմ անձնական բլոգս։ Հələ տեսեք որտեղ եմ գցում, սա էլ այդ Պոդգորիցան է։ Դե ման է, կարամ գնամ քուչեք տարբեր նստեմ, մի երկու բան ուզում եմ ասեմ։ Հələ տեսեք, եթե ման եմ գալիս ղախպեկի վրա, էս աբորիգենների, թեքել չեմ ուզում, էլի, կիսամարտ եմ։ Բայց տեսեք ինչ առավելություն ունեն, առավելություն։ Սփյուռքահայերի ասել, առավելություն։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների նկատմամբ։ Բայց ոչ միայն Եվրոմիության երկրները ազատ այցելում եւ աշխատել, եւ այլ մի շարք այնպիսի երկրներ, Կանադա եւ այլն, որտեղ Հայաստանի քաղաքացիները չեն կարող առանց վիզա այցելել։ Անգամ մոլդովացիները, այդ ղախպեք է, դրանք այդ вообще կենդանիներ են։ Դրանք իսկ կենդանի։ Անգամ դրանք ունեն ազատ այցելում եւ այլն Եվրոմիության երկրներ, Կանադա նաեւ։ Ուրեմն պատկերացրեք ինչ ղախպեք են, ինչ ստոր արարածներ են, Какой? Ասա։ Божели. Ես իմ ինչ ես խոսում։ Չեմ հասկանում։ Դա ապուշի մեկը, արա ինչքան անասուն է ստե, բայց ուրեմն ինչքան ցածր տեսակ է սուգել։ Այս ընկերը Մոնտենեգրոյի քաղաքացի էր, ինչ առավելություն ունի Հայաստանի ազատ այցելում, էլի, լյուբոյ Եվրոմիության, Եվրոպա, մի շարք այլ երկրներ, հա։ Նաև այն երկրները, որտեղ Հայաստանի բանը քաղաքացիների համար են առանց վիզա սարքել, նաև արաբական այդ բաները, Էմիրատներ, Չինաստան եւ այլն։ Ուրեմն ինչ ստոր ցածրալի ղախպա բնակչություն են հայաստանցիները, որ սրանց չափ անգամ չկա, ստե ռեխներին չեմ ուզում սրանց, դաժե թքեմ սրանց վրա։ Լավ, ուրիշ բան չանում։ Հա։ Ուրեմն այս նեղ մաջալին էլ, ես որ ստե ապաստարան եմ քաղաքական դիմել, ազիլ, ասիլում, ոնց եմ, անգլերեն չգիտեմ ոնց, pronunciation-ը, seeker, փոխանակ Աստված, չէ, ինքը չի տալիս, հələ ուրիշ բաներ այլ, ղախպի ծնունդը վրես բաներ, երկու հատ մուսորներ կանչեց, հիմա այսինքն կգրանցեն, հիմա իրանց թքած ունեն, ես էստեղ։ Դա չի նշանակում, որ ես ինչ-որ խղճու կարգավիճ չհասկացա։ Մեկ գլուխը կջարդ, այդ նախորդ հոլովակներից մեկում կա, ոնց են դրան անպատում, գլուխը ջարդելու են։ Գնացել ես որ կանգնել է 2 մետրանոց, սրանք առհասարակ է, սերբերը, սրանք խոշոր են, եզեր են, էլի, բանով։ Էդի 2 մետր մոտ, 2 մետր ու հաստ, էլի, դա չի, դա հետո ինչ, գլուխը տնես մի րոպե։ Այս այն բանի պատմությունը չէ, էլի, ասենք, Դավթի ու Գալիաֆի, փոքր Դավիթը, որը հսկա Գալիաֆին խփեց գցեց, բայց նա քարով խփեց, պրաշով էլի, խփեց գցեց։ Դա այս պատմությունը չի։ Հələ մի րոպե սա։ Լավ, նա տեղափոխվում, ստե ունկնդիրներ ավելացան։ Ունկնդիրներ, փոխեմ տեղս, շարունակեմ։ Չեմ կարող ականջից։ Ստե ուրիշ պատմություն ա։ Լավ, հետո Ատենց չէ, էլի, ոնց որ էս մեկը նոր, էս կարծեմ ձայնագրել է, Բեզաբիդնի անցավ, բարևեց, այդպես խփնվածները լիքը կան։ Անկապ մեկը կարան մոտենալ, բան են ասում, սրանք ուրիշ ձևի այլանդակ ոնց է։ Մոտենալու եմ, հենց 2 մետր ա ինչքան ա, հենց տալու եմ, գլուխը ջարդելու եմ։ Չեմ կարա, 20 օր, 20 րոպե այսօր կանգնեցի, երեկ, գնալուց գալուց։ Հիմա մի քիչ ուրիշ ա, կարող ա էլի զանգի, մուսորներին ասի, հա, էսի արդեն ինչ ասեմ, Աստված, եթե դու, ինչ ա, միթե բանը ֆիզիկական չափսերի բաների ուժի, մտան ուժի, էլի, չափսերի բանի մեջ չէ։ Եթե դու ինձ գցում ես սատան, ֆակել եմ այդ սատանուն։ Բայց այնպես ղախպայր, զանգեց մի հատ էլ իրա նման այդ չափսերի մի հատ էլ ընկեր մոտեցավ, հələ տես է։ Հələ ուզում ա 10 հոգի կանգնած ըլնեն, 2 մետրանոց ցենց։ Ղախ մոտենալու եմ, անենց եմ ցխելու, ես Արմենը չլնեմ։